Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ուրեմն պիտի փորձենք ամփոփ լինել։ Նախ եւ առաջ ընտրությունների նկատմամբ եղած տարաձայնությունները մեր այս հանդիպումների ընթացքում ես լավ գիտակցում եմ, որ դրանք չեն կարող խոչընդոտ լինել համագործակցության համար։ Մենք ընտրությունների հավանականությանը չենք հավատում, բայց տրամադրված ենք ուղիներ գտնել համատեղ աշխատելու համար։ Ընդհանրապես կա երկու հիմնական մոտեցում՝ մարտավարական, ընտրությունները մենք ընկալում ենք որպես մարտավարական խնդիր, եւ ռազմավարական մոտեցում, որը կապված է սահմանադրության հետ։ Ընդհանրապես ռազմավարական մոտեցումները իրենց մեջ ներառում են բոլոր մարտավարական խնդիրները։ Այնպես որ մեզ համար շատ ցանկալի էր, որ մենք խոսեինք ռազմավարական խնդիրների մասին։ Ոչ միայն պարոն Գաբրիելյանի ներկայությունը, այլև ուղղակի մենք մերոնց հետ խոսելիս հիշեցինք, որ մենք պիտի այսպիսի միջոցառումներ սկսելուց առաջ ամենակարողին խնդրենք, որ մեզ ճիշտ ուղու վրա պահի, այնպես որ Տեր մեզ աջակից եղիր, խնդրում եմ։ Առաջիկա ընտրությունների մասին, հերթական կամ արտահերթ ընտրությունների մասին մենք խոսել ենք տարբեր առիթներով, բայց մի առանցքային մոտեցում կա մեզ համար։ Ես ներկայացնում եմ, երբեմն ամպագոռգոռ ասում եմ, ես ներկայացնում եմ այն մարդկանց, որ 1991 թվականին 2 միլիոն 400 հազար մարդ այո ասել անկախությանը, անկախ ժողովրդավարական Հայաստանին։ Բայց դա հռետորական խոսք է եւ ստրատեգիական վեճերի ժամանակ մեն մեծախոսներին լռեցնելու համար, ովքեր որ ասում են ես 600 հազար ձայն եմ ստացել։ Իսկ այսպես ես ներկայացնում եմ ազգային ինքնորոշում միավորումը, ներկայացնում եմ ինձ, նաև ազգային ինքնորոշում միավորումը, եւ մենք այն կարծիքին ենք, որ մանավանդ ազգային համագործակցության կլոր սեղանի շրջանակներում խոսելիս, եթե կլոր սեղանը տվել է գնահատական, որ այսօրվա իշխանությունները դրանք ըստ էության կոռուպցիոն հանցագործությունների տրամադրված քաղաքական ուժ են, եթե մենք տվել ենք իրենց գնահատական, որ նրանք մեղսակից են Արցախում իրականացված ցեղասպանության հանդեպ, նրանք զբաղված են ժողովրդի գրպանը մտնելով եւ ընդհանուր առմամբ տերորի ենթարկելով, նրանք անառարկելիորեն խախտել են միակ հայկական օրենսդրության մեջ միակ օրենքը, որը երաշխավորում է ժողովրդավարությունը։ Կուսակցությունների մասին օրենքում շատ հստակ ասված է. ընդդիմադիր քաղաքական ուժերը այս հոդվածով երաշխիք են ստանում, որ նրանց գործունեությունը ապահովված կլինի, նրանք իրավունք կունենան ազատ արտահայտել իրենց տեսակետները եւ ի հավելումն այդ դրույթին օրենքում, կուսակցությունների մասին սահմանադրական օրենքում ասված է. այն հայտարարությունները, որ կարվեն իշխանություններին, իշխանությունները կուսակցությունների կողմից պարտավոր են քննարկել։ Մեր ազգային համագործակցության կլոր սեղանը քննարկելով այդ խնդիրը շատ հստակ գնահատական է տվել, այսինքն մեզ համար ակնհայտ է, որ գործ ունենք հանցագործության նախատրամադրված իշխանությունների հետ։ Ինչու եմ այսպես մեղմ արտահայտվում, որպեսզի հստակ լինեմ իմ ձևակերպումների մեջ, դատարանը դեռ կնիքը չի դրել, որ իրենք հանցագործ են։ Մինչև այդ պահը մենք պիտի ասենք, կասկածում ենք հանցագործության մեջ, բայց դա այնքան ակնհայտ է, որ ես ինձ իրավունք եմ վերապահելու ասելու, որ մենք գործ ունենք ամենալուրջ հանցագործությունների տրամադրված իշխանությունների հետ։ Եվ այս իշխանությունների պայմաններում համոզել մեզ, որ մենք կարող ենք գնալ ընտրության, միայն մի տարբերակ կա։ Միայն մի տարբերակ կա։ Սա ասում եմ առաջնորդվելով իմ փորձառությունից։ 1996 թվականին ոմանք կարող է այդ նրբերանգները չընկալեցին, չնկատեցին, բայց ինձ համար շատ ակնհայտ է, որ ինչ որ չափով բարոյական սկզբունքներ ունեցող, բարոյական պատկերացումներ ունեցող Լևոն Տեր-Պետրոսյանը չուզեց լինել ոչ լեգիտիմ նախագահ, ի տարբերություն մյուսների, որոնց համար ոչինչ գոյություն չունի։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը 98 թվականին հրաժարական տալու ժամանակ առաջնորդվում էր հիմնականում այդ հասկացողությամբ, որ 96 թվականի ընդդիմադիր ուժերի համախմբումը ինձ դարձրեց ոչ լեգիտիմ նախագահ։ Իսկ մի փոքր բարոյականություն ունեցող մարդը չի ձգտում դառնալ հայկական Լուկաշենկո կամ հայկական Ալիև։ Նա մտածում է նաև բարոյական արժեքների մասին։ Ուզում եմ ասել, այն ժամանակ մենք անմիջական հաջողության չհասանք, բայց այդ փորձառությունը ես ինձ հետ բերել եմ և պատրաստ եմ փոխանցել։ Մասնավորապես հոգեբանական նրբերանգներ կան, որի մասին երբեք չի խոսվել, ասեմ, մենք, դե ես երկրորդն էի այն ժամանակ, բոլորը գիտեին, առաջին նախագահական ընտրություններում ՀՀШ-ի թիմակից բնականաբար գործիչները չէին կարող լինել ավելի առաջ, որտեղ իրենք ի վերջո ՀՀШ-ի գործչի դեմ էին աշխատում, բայց այնտեղ մի այսպիսի փաստաթուղթ ստորագրվեց։ Ընտրվում է թեկնածու այսինչ մարդը, բայց մյուս բոլորը, որ թեկնածու են եղել և իրենց թեկնածությունները հանում են, համարվում են իշխանակից։ Դա չհրապարակվեց, բայց մենք այդպիսի պայմանավորվածություն ունեինք։ Եվ 96 թվականին հաջողության չհասանք մի պատճառով։ Նա, ով որ էր կարգը պիտի պահպաներ, չպահպանեց, ինքնուրույն որոշում կայացրեց։ Բայց հիմա դա այս միջադեպը ես հիշեցի նրա համար, որ ասեմ, խստորեն դեմ տրամադրված լինելով հանցագործի իշխանության պայմաններում ընտրություններին, արդար ընտրություններին հավատալու տրամադրություններին, այնուամենայնիվ չենք բացառում, որ իսկապես հնարավոր է նաև այդ ճանապարհով գնալ։ Հիմա ո՞րն է մեր կարծիքով։ Մենք պետք է, մեր կարծիքով հիմնական անելիքը։ Առաջիկա ընտրությունների մասին ոչ միայն մենք պիտի խոսենք, ինչ որտեղ նաև նախապատրաստվենք, այլ վաղուց պիտի սկսեինք գործել։ Պիտի սկսեինք գործել ռազմավարական ուղղությամբ։ Ինչ որ քայլեր արել ենք նաև միասին, բայց կիսատ պռատ։ Ու այն, որ այդ քայլերը արդյունք տալիս են, ընդհանրապես հակառակորդը աշխատում է, որ մենք տեղյակ չլինենք, բայց տեսեք, 2022 թվականին ստեղծված նորմատիվ, ընդունված նորմատիվ իրավական ակտով պիտի լիներ խորհուրդ սահմանադրական բարեփոխումների և մասնագիտական հանձնաժողով, մասնագիտական խորհուրդը ընդհանրապես վերահսկելու համար էր։ Հիմա իրենք մեր ճնշումների արդյունքում, հատկապես ճնշումը արտահայտվում էր հետևյալ կերպ. դուք կատարել եք նաև ապօրինի վարձատրություն տալու հանցագործություն։ Տվել եք ապօրինի վարձատրություն, ստացողներն էլ ստացել են ապօրինի վարձատրություն։ Եվ այդ ստացողները հանձնաժողովի անդամներն էին։ Պետությանը տրվել է մոտ 200 միլիոն դրամի վնաս միայն աշխատավարձի տեսքով։ Դրա մասին մեր խոսակցությունները հանգեցրին նրան, որ հիմա վերջին հանդիպման ժամանակ արդարադատության նախարարից ասաց, մենք այդ հանձնաժողովը արդեն ցրել ենք։ Սա լուրջ ձեռքբերում էր մեր կողմից, եթե մենք դա զարգացնեինք։ Մեր համոզմամբ մենք ոչ միայն պիտի այսօր կամ մենք վաղուց պիտի սկսած լինեինք նախապատրաստվել ընտրություններին, բայց ոչ թե ընտրությունների մասին մտածելով, այլ նախապատրաստելով այն քաղաքական դաշտը, որում պետք է աշխատել։ Իսկ դա հնարավոր է միայն մի կերպ։ Ընտրություն նշանակում է քաղաքացիներից ստանալ նրանց երկրի կառավարման իրավունքի իրենց հատվածը։ Ամեն քաղաքացի ունի երկրի կառավարմանը մասնակցելու մաս, բայց երբ քաղաքացին զրկված է այդ իրավունքից, ինչպես պիտի մեզ տա։ Իսկ ինքը զրկված է սահմանադրությամբ։ Զրկված է մասնավորապես նրանով, որ մեր պետական համակարգը հնարավորություն չի ընձեռում քաղաքացիներին իրենց երկրի տերը, նախ լինել երկրի տերը և նաև զգալ։ Հիմա շատ բաներ ենք խոսել, շատ բաներ ենք ասել, բայց աշխարհի հետ ենք համեմատություններ կատարել, բայց կա մի բան, որը նորույթ է։ Եվ ես արդեն ունեմ այդ հիմքը ասելու, որ ռազմավարական գործընթացը հետևյալ հաջորդականություններ ենթադրում։ Ամփոփում եմ, մենք պիտի համախմբվեինք արդեն 20 տարի շրջանառության մեջ գտնվող բացարձակ ժողովրդավարության սահմանադրության նախագծի շուրջը։ Այսօր, երբ սահմանադրությունը քննարկվում, պիտի դիմեինք, արդեն պիտի դիմած լինեինք միասնական ուժերով։ Անցյալում մերժել են, նշանակություն չունի։ Նորից պիտի դիմեինք, արդեն հստակ հիշատակումով են օրենքները, որոնք որ որոշակի բաներ են պարտավորեցնում, օրինակ դատախազությունը հիմա իմ բոլոր դիմումներին պատասխանում է երկու շաբաթվա ընթացքում, առաջ 2-3 ամիս էր տևում։ Եվ պարտադրեինք, որ հրապարակայնորեն աշխատելու պարտադրված նորմատիվ իրավական ակտով էլ որոշված է սահմանադրական հանձնաժողովը քննարկել նաև մեր նախագիծը։ Ու այն մոտեցումը, որ մենք կգանք իշխանության և իշխանության գալուց հետո կփոխենք իրավիճակը, նույնպես մոտեցում է։ Բայց տեսեք, մենք չնմանվենք այն մարդկանց, որ որոշում են ֆուտբոլի մրցումների մասնակցել ֆուտբոլի դաշտի բացակայության պայմաններում։ Ֆուտբոլ խաղալ կարող ես, եթե կա ֆուտբոլի դաշտ։ Հիմա մենք այն իրավիճակում ենք, որ չկա։ Ուստի մեր մոտեցումն այն է, որ մենք պետք է միասին աշխատենք այդ ուղղությամբ։ Այսքանով կամփոփեմ։